Երկրի թիվ 1 Talk Show-ի ժամը եկել է, սա կիսաբաց լուսամուտներն է, բարի երեկո, ծանոթացեք այսօրվա թեմային։ Ավտովթարի մեջ եք հայտնվել, անհանգստանալու կարիք չկա, պարզապես հիշեք այս հեռախոսահամարը 818-666-45-29 և իրավաբան Արման Գրիգորյանը իր տարիների փորձառությամբ կգա օգնության 818-666-45-29։ Elevated Living Realty, անշարժ գույք գնելն այսուհետ հնարավոր է դարձնել հաճելի, թակելով ընդամենը մեկ դուռ։ 15 տարվա աշխատանքային փորձ ունեցող մասնագետները կօգնեն գտնելու անշարժ գույքը և ձևակերպելու այն։ Իդեպ, նոտարական բոլոր ծառայությունները ևս կատարվում են տեղում։ Թակելով մեր դուռը, դուք կբացեք երազանքների ձեր տան դուռը Elevated Living Realty։ Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգնությամբ։ Բյութի ֆաբրիկի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում և թե Երևանում գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես կարող էի թվարկել բյութի ֆաբրիկի բոլոր առավելությունները, բայց ես դա չեմ անի, պարզապես այցելեք ու ինքներդ համոզվեք։ Իդեպ, բյութի ֆաբրիկում անցնկացվում նաև մեյքափի դասընթացներ։ Բյութի ֆաբրիկ գեղեցկությունը սահմաններ ունի և այդ սահմաններ գծողը հենց դու ես։ 58-ամյա Գագիկ Սուքյասյանն ապրում է երկու չափահաս աղջիկներից մեկի՝ Տաթևի հետ։ Իմ մեծ աղջիկն ապահովացով գնացել է։ Ես չեմ հանել տնից։ Գագիկի պնդմամբ ինքը կնոջ մահից հետո բազմաթիվ դժվարություններ է հաղթահարել և միայնակ մեծացրել աղջիկներին, սակայն այսօր առողջական խնդիրները թույլ չեն տալիս առաջ շարժվել։ Որ հարևանները չլնեին, ես չգիտեմ ինչ էի անել, որ մեկ-մեկ կաթ են տալիս, հաց են տալիս։ Գագիկի և առողջական խնդիրներ ունեցող դստեր Տաթևի ներկայիս վիճակի, թաքնված հարցերի, հնչող պատասխանների և կողմերի նոր բացահայտումների մասին մենք կխոսենք Երկրի թիվ 1 Talk Show-ի տաղավարում։ Եղել է թե չէ կիսաբաց լուսամուտներից ներս։ Տարիներ առաջ կնոջ մահից հետո նա միայնակ մնաց երեխաների և իր խնդիրների հետ, փորձելով դրանք լուծել։ Հիմա կարծես չի ստացվում այլևս։ Գագիկ Սուքյասյանն է մեր տաղավարում։ Բարի երեկո, պարոն Գագիկ, ինչու միայնակ մնացիք, ինչ պատահեց կնոջը։ Կինս մահացել է, փոքր երեխաների խնդիրներով, դրանից հետո ես երեխաներին մեծացրել եմ միայնակ։ Երբ դա տեղի ունեցավ, քանի տարի առաջ էր։ Այդ մի 15 տարի առաջ։ Եթե չեմ սխալվում, Հայաստանի Հանրապետությունում չի եղել դա, ճիշտ է, այդ ժամանակ այստեղ ապրելիս չեք եղել։ Մահացել է ինքստեղ։ Հիվանդացել է Ռուսաստանում, ուղարկել եմ ստեղ իրանց բանի մոտը, քեռու մոտը, օգտվեցինները, օգտվեցին ինձ մահացավ, մնացի միայնակ։ Իսկ դուք երեխաների հետ այդ ժամանակ շարունակում էիք մնալ Ռուսաստանում։ Հա, երկու տարի մնացել եմ, հետո ուղարկել եմ Հայաստան, մի տարի ես եմ մնացել, հետո մեկ է Հայաստան, Կիևականում Վարշավ եմ ապրել, 15 տարի։ Բայց այս տարիների ընթացքում գոնե կարողացաք տան տեր դառնալ։ Այո։ Մեկ տարի է առնվազն ունեք ձեր սեփական տարիքը։ Այո, մեր սեփական ունենք, այո։ Բայց որ ունենք, մեկ սաղ փլվում է, թափում է, տեղը խոնավ է։ Իսկ ինչպես մեծացրեցիք աղջիկներին մենակ, որովհետև տղամարդու համար… Որովհետև ես արհեստավոր էի աշխատում, էի գործը կար, կոշիկի վերանորոգում էի անում, ու դժվարության պահել եմ, մեծացրել եմ երեխեքին։ Երկրորդ կին բերելու ձեզ օգնող մարդի կողքին ունենալու մասին չեք մտածել։ Չեմ մտածել, հարինի։ Իսկ քանի տարեկան են երեխաները, որոնց միայնակ պահում էիք։ Աղջիկները քանի տարեկան են եղել, որոնց միայնակ մեծացրել եք։ Երբ այնց են ձեր կողքին։ 4 տարեկան, 5 տարեկան, ոչ ավել։ Այդ տարիքից… Հա, այդ տարիքին ես ֆիանս պահել մեծացրել եմ։ Իսկ կողքից չէին առհասարակ մեր հոգեկերտվածքի մեջ այդպես է, չէ, որ երիտասարդ տարիքում տղամարդու կինը մահանում է, մանավանդ երբ որ կան փոքրիկ երեխաներ, միշտ կողքից բոլորը հորդորում են, որ երկրորդ անգամ ամուսնանան, որ կարողանան մեկին ունենալ, ով կօգնի թեթևացնել օքսը։ Ձեզ չէին հորդորում։ Չէ, ինձ ոչ մեկը ոչ մի բան չի ասել, ես էլ այդ կարիքը չեմ ունեցել, ասեցի, ես ինձ նոր եմ մեծացրել երեխում,
Ես ինձանով եմ մեծացրել։ Ինչ դժվարություններ կային այդ ժամանակ։ 4-5 տարեկան երեխաները մանկահասակ խնամք են պահանջում ամբողջ օրվա ընթացքում։ Այո։ Ո՞նց էիք համել աշխատում, պարոն Գագիկ։ Ես տանն էի, որ ցանան յանց ռեմոնտ էի անում կոշիկի, յանցերը քողից բայեմ մեծացնում էի։ Այսինքն անընդհատ ձեր աչքի առաջ էի։ Ձեր աչքի առաջ էր երեխա։ Միշտ այդ գործին եք եղել, չէ՞, ո՞նց հասկացա։ 30 տարի։ Ահա, այսինքն 30 տարի նշանակում է միջև կնոջ ձեր կնոջ մահնել, դուք նորից նույն գործին եք եղել։ Այդ տեսեք 4-5 տարեկանից կնոջ մահից հետո սկսել եք խնամել։ Իսկ մինչև այդ ձեր կնոջ հետ ի՞նչ հարաբերությունների մեջ եք եղել։ Նորմալ ընտանեկան հարաբերություններ են եղել, հաշտեք եղել, համերաշխ եղել, ո՞նց հասկացա։ Համերաշխ նորմալ ընտանիք ենք եղել մենք։ Երբ որ ձեր կինը մահացավ, դուք նրա կողքին էիք։ Ինքը հիվանդանալությունն է մահացել։ Բայց դուք Հայաստանում եք, Ռուսաստանում չեք։ Ես Հայաստանում եմ եղել, այո։ Այսինքն մինչև վերջ իր կողքին էի, կարիքից էի իրեն։ Եղել եմ, գնացել եմ, եկել եմ, բայց մահվան վաղը ես ասենք տանն եմ եղել։ Հա, ինքը հիվանդանոցում է, հասկացա։ Այո, ինքը հիվանդանոցում։ Որովհետև դուք քիչ առաջ խոսքի մեջ ասացիք, որ մի տարի էլ շարունակեցիք մնալ Ռուսաստանում, հետո եկաք։ Այ հա, ինքն գալուց հետո եմ մահացել ինձ։ Այսինքն հիվանդ ժամանակ էստեղ ա եղել, հետո դուք վերջի օպեն եկել եք, հա։ 2 տարի առանց ձեզ է եղել հիվանդանոցում, ում խնամքի տակ։ Յանքերլո։ Դուք չէիք գալիս, դուք տեսակ չէիք տեսակցում կնոջը։ Չէ, ի՞նչ է, չէի գալիս, բայց 2 տարի ծովս եկել եմ Հայաստանու յան կողքից անպակաս եմ եղել։ Իսկ աղջիկները ձեզ հետ էին Ռուսաստանում։ Այո, այո։ Այսինքն ընդեղ են մեծացել։ Չէ, ես ուզում եմ իմանալ, երբ որ մայրը էստեղ մահանում էր, 2 տարի էստեղ է, չէ՞։ Չէ, ես բաց երեխեք էստեղ են եղել, Հայաստանում։ Էստեղ է, մոր, իսկ երեխաներին ով էր խնամում, երբ որ մայրը հիվանդանոցում էր։ Իյան տատը։ Այսինքն ճիշտ։ Ձեր մայրը, թե։ Չէ, ախ բանը, ճնոջս մայրը։ Այսինքն կարող ենք, չէ, արձանագրել, որ այնուհանդերձ մինչև մահը որոշակի ժամանակահատվածում դուք ձեր կնոջ հետ չեք ապրել։ Այսինքն փաստացի իր հետ չեք ապրել, առանձին եք եղել։ Ինչ որ հարցերով պայմանավորված աշխատելու եւ այլն, որը Ռուսաստանում է գտնվում։ Այո։ Նայեք, ինչու է իմ հարցը այստեղ, որովհետեւ պարոն Մուրադյանի այն հարցին, որ դուք արդյոք կարիք չեք ունեցել երկրորդ կնոջ, երկրորդ անգամ ամուսնանալու, կողակից լինելու։ Ուզում ենք հասկանանք դա որտեղից է եկել, միչեվ ձեր կնոջ մահը, թե դրանից հետո, որովհետեւ կարծես թե դուք սովորել եք արդեն առանց կնոջ ձեր կեցությունը ապահովել։ Դա է պատճառը եղել, որ դուք 4-5 տարեկան երեխաների մենակ եք խնամել եւ կողակից մանչ եք եկել։ Չէ, ինձ թվում է, պարոն Գագիկ, ինձ թվում է ուղղակի շատ եք սիրել ձեր կնոջը։ Պարոն Դավթյան, կնոջը որ գա, սիրել եք, չէ՞։ Հիներով հանդերձ գար, չէ՞։ Այդ կողակից ենք բերում, որ մյուս առաջին կնոջի ծնված երեխաներին պահի։ Խոշուտյան, ես կարծում եմ, որ յուրաքանչյուր տղամարդ ինչ տարիքեր որ լինի, նա կարիք ունի կնոջ, կնոջ հոգացության, թեկուզ թո այդպես ընկալվի, եւ իմ համար մի քիչ այդքան էլ ընդունելի, ոչ թե ընդունելի չէ, այլ տարօրինակ է, երբ որ տղամարդը կարողանում է երկար տարիներ առանց կնոջ ապրել։ Բայց ինչ դրական համակեցության կանոններով իրար հետ կիսելով լինի, որ նոր պահի կամ չպահի։ Պարոն Խոշոցյան, հարցը այստեղ հարցը ավելի շատ հասարակական տիրույթում է, այսինքն պարտադրության մասին չի խոսքը գնում։ Ես օրինակի համար դա չեմ կարողանում ինքս պատկերացնել, ես չեմ կարողանում պատկերացնել, որ տղամարդը կարող է առանց կնոջ երկար ժամանակ մնալ։ Տեսեք, շատ հավանական է, որ տղամարդը ունեցել է նաև ներքին վախեր, որ կարող է ուրիշ օտարքին երեխաների հետ չկարողանան կենցաղը սեն աղջիկներ են եւ այլն, շատ հնարավոր է, բայց դա գիտի որ սովորաբար աղջիկ երեխաների մոտ հոր օտարքի մորի շատակ եւ այդ ամենը խաղում է։ Գագիկի դեպքում դա շատ դրական է նայվում։ Այո, այո, ես ողջունում եմ, եթե նման տղամարդ կա, որ այդքան մանուկ հասակից երեխաների բերը տղամարդը երեխաներին պահել է, մեծացել է, մենք այսօր ամեն ինչ անում ենք ինչ որ հարցերով, որ ինչ օրինակ շատ տարօրինակ է, որ ինքը երեխա Փարախուշուցյան, Նովարիսյան, տեսեք հարցը դրա մեջ չի, հարցը առաքինությունը կանում է նրանում, որ տղամարդը կարողացել է 4 զավակ մեծացնել եւ դուրս տալ հասարակություն։ Քանի որ մենք միշտ միայն մի ոլորտում ենք քննարկում այս հարցերը, հիմա ես լսում եմ, ասում եմ, տեստես որևէ մեկը կանրադառնա, օրինակ մի ճյուղի, որի մասին պարոն Դավթյանը խոսում էր։ Տղամարդը, մանավանդ երիտասարդ տղամարդը, որը հորմոններ, կարիք, սեքսուալ սերական կյանք, դուք մեր հասարակության մեջ տաբուացված թեմա է, բայց մենք կարծես կրթված մարդիկ ենք, եւ
ինչպես ծնունդի մասին ենք խոսում, այնպես էլ սեռական հարաբերությունների մասին առնվազն պիտի խոսենք դրա մասին։ Ես համենայնդեպս այդպես եմ ասում։ Ես դալի նկատի ունեի արսեն։ Ես հասկացա ձեր տողատակը։ Պետք է անպայման ամուսնանալ, պարոն Մուրադյան։ Ձախսով։ Դրա համար պարտադիր է պարոն Մուրադյան։ Ես չեմ հասկանում, եթե տղամարդ ունի ինչ որ կենսական կարիքներ, ասենք հորմոններ, դրա համար պետք է անպայման տունը կին վերել։ Ես ընդհանրապես ուզում եմ դուք պատկերացնեք համայնքը, իրավիճակը, որտեղ տղամարդն ապրում է, ապրել է, ինչ պիտի աներ։ Այն ինչ պետք է անի յուրաքանչյուր տղամարդ, որը որ մինչև 30-40 տարեկան չի ամուսնանում կամ 50, հետո է ամուսնանում։ Ազատ սեռական հարաբերություններ մարմնավաճառ սիրուհի։ Պարոն Մուրադյան, ձեզ ո՞վ ասաց, որ ամուսնացած տղամարդիկ նույն այդ կողքից տարբեր սիրուհիների տեսքով իրենց հորմոնները չեն բավարարում։ Խոսքը դրա մասին չէ։ Ոչ մեկ դրա մասին չասաց։ Դեղ առաջնային խնդիրը, պարոն Մուրադյան, ինձ թվում է, ձեր հարցը ես խորքային հասկացա։ Ինձ թվում է տղամարդու համար առաջնային խնդիրը եղել է ոչ թե ինքը եւ իր մարմնական հուզական պահանջները, այլ երեխաները։ Երեխաների խնդիրը։ Եթե վերցնում ենք, որ երեխաներն են առաջնայինը, կարծում եք երեխաներին առավել եւս մանկահասակ տարիքում մոր կամ ընդհանրապես կնոջ ներկայություն եւ խնամ կանրաժեշտ։ Բայց ընտրելն է դժվար, պարոն Մեհրաբյան, ընտրելը որպեսզի գա։ Էդ իր պրոբլեմն է, ինքը չի կարա երեխաներին ասի, ես ձեզ լավ չեմ նայել, ես ձեզ լավ չեմ մեծացրել, որովհետեւ դժվարություն եմ ունեցել ընտրելու։ Լավ, ասաց ես, պարոն Մուրադյան, պարոն Գագիկ ինչու՞ չի ամուսնացել։ Պարոն Մուրադյանը, ես եմ այստեղ նստած, ձեր դիմացինը պարոն Մեհրաբյանն է, Տիկին Հովանիսը։ Ասացի։ Ասացիք պարոն Մուրադյան, բայց դա էական։ Այդ ինքներն է ձեր նկատմամբ ներողություն։ Փոխադարձ է իմ հարգանքն էլ ձեր վերաբերյալ։ Ինչու ստացվեց, որ ներկայում ձեր երկու աղջիկներից միայն մեկն է ձեզ հետ ապրում։ Տեսանյութում ակնար կարեցիք, պարոն Գագիկ, բայց կուզեմ մարամասնել։ Այն մեկը նորը բրենջ այն ասա։ Ուշեցուն գալիս, ասում եմ, որտեղ ասում եմ գերուս տանեմ։ Մի երկու անգամ դես վրան ճղայնացա, հաջորդ օրը կացում, որ վեշեր հավաքելու գնացելա։ Երբ է հեռացել։ 2-3 տարի։ 2-3 տարի։ Այսօր Գագիկի հետ ապրում է նաև իր փոքր դուստրը, Տաթևը Սուկիասյան, ով ևս այստեղ է։ Եկեք նրան էլ տաղավար հրավիրենք, հասկանալու համար, թե ինչպիսին է կյանքը առանց քույրիկի, հայրիկի հետ մեկ տանիքի տակ։ Համեցեք։ Տաթև ինչ էր տեղի ունենում ձեր տանը, ինչու էր քույրիկի պահվածքն այդպիսին, գուցե ձեր հետ էր կիսվում, ուր էր գնում, ինչու չէր գալիս։ Դե իմ հետ ընդհանրապես չէր կիսվում, կարելի ասել մերզանից առանձին էր հացուտը, մեզանից առանձին էր նստում ուրիշ տեղ, մեր հետ չէր շփվում։ Որքան ժամանակ առաջ էր սկսվել այդ կենցաղը ունենալ ձեզ հետ։ Դե ինքը 16 տարեկանից դեռ ասում էր գնատեմ առանձին ապրեմ։ Մինչև 16 է քույրեր եղել եք, հասկանալի է, բայց ընկերուհիներ եղել եք իրար հետ։ Չէ։ Չէիք կիսում։ Հա, պես իմ հետ չէր խոսում։ Կարելի ասել ինքը իր համար, ես իմ համար։ Ինչի։ Դե չեր ուզում շփվել, կամ մի բան ասում էի ջղայնանը մեր։ Օրինակ ի՞նչ հարցի շուրջ էր ձեր տարաձայնությունները, ինչի վերաբերյալ ընդհանուր հայտարարի չէի կարողանում գալ։ Հակուստի։ Հա, հակուստի, կենցաղային։ Այսինքն ինչ էր անում, հագնվում էր ինչ-որ կերպ, թե դուք էիք ուզում հագնել։ Դե օրինակ զարդեից ինչ-որ վեր էի ունեմ, որ նայեի, ասում էին գեղեցիկ զարդա, ջղայնանում էր։ Իսկ որտեղից էին այդ զարդերը իր մոտ հայտնվել, իսկ դուք չունեիք, չէ՞ որ ձեզ նույն պապան էր պահում։ Չէր աշխատում ձեր քույրիկը, չափահաս չէր, երբ որ գնաց։ Աշխատում էր, մի քանի տարեկան էր, որ ձեզ մենակ թողեց գնաց։ 19 տարեկան կլիներ մոտ։ Ձեր տարիքային տարբերությունը ընդհանրապես 1 տարի է, ճիշտ է։ Այո։ Կհիշես, դու ես կարծես եղել տանը, երբ որ քույրիկը հեռացել է։ Ինչ խոսակցություն ունեցա կամ ասեց ինչ որ մի բան հեռանալուց առաջ։ Չէ, ես հյուրասենյակում նստած էի, ինքը եկավ առանց բան ասելու, վեշերը հավաքեց ու գնաց։ Որտեղից եկավ։ Ասում եմ, ընկերուներից հետ եմ եղել, եկավ իր շորերը հավաքեց ու առանց մի բան ասելու գնաց։ Դուք ընկերուհիներին ճանաչում եք ձեր քույրիկի։ Չէ։ Շփում չի եղը։ Տաթև ջան, իսկ դուք իրեն կարիքը հիմա ունեք, կարոտում եք։ Չէ։
Դե եթե չեն շփվել, իսկ կենցաղային գործերը, տան գործերը միասին էիք անում, թե մենակ դուք էիք անում։ Մենակ ես էի անում։ Մենակ, այսինքն ինքը ընտանիքի կյանքին բոլորովին չէր մասնակցում։ Տատեր ջան, հնարավոր է, որ հայրիկը խոսում էր, ջղանյանում էր վրան, վատ բառեր էր ասում եւ քույրիկը վիրավորվում էր։ Կա այդպիսի հակամարտություն։ Չէ, մենակ պապան բարկանում էր, ասում էր, ինչի ես աղջիկ ես դու, ինչի ես ուշ գալիս տուն, որքան ուշ էր գալիս։ 12-ին, 1-ին անգամ։ Գիտեիք ուր էր բայց լինում։ Պապան հարցնում էր որտեղից ես գալիս, չէր պատասխանում, առհամարում էր մտնում սենյակ։ Քեզ էլ չի պատասխանել։ Իսկ դա ի՞նչ տարիքից էր էլի, այսինքն 16 տարեկանից 15, 17, 18, 19 տարեկան։ Իսկ ավելի փոքր տարեկան, օրինակ դպրոցական տարիքում, երբ որ դպրոցում սովորել եք, չես հանրակրթական դպրոցում սովորական, թե գիշերօտիկ կամ այլ հանրապետ կենտրոնում են եղել։ Երկուսով էլ համակեն։ Իսկ այնտեղ ո՞նց է եղել ձեր հարաբերությունները։ Այսինքն Էլի նույն ձև։ Դասը իսկ այնտեղ եղա ժամանակ դուք օրինակ չէիք ուզում, որ գար ինչ որ մի կին, գուցե ձեզ մայրություն անել, նման խոսակցություն papայի հետ չեք ունեցել, որ նա ամուսնանա նորից ուրիշ կին բերել։ Չէի ունեցել, բայց եթե անգամ լիներ այդպիսի կին, ես դեմ չէի լինի, որովհետև շատ կուզեի, որ իմ հայրը երջանիկ լիներ։ Ապրես, ապրես։ Ես էս աշխարհում ամեն ինչ կտայ, որ իմ հայրը կոնե մի քիչ չպտար։ Տեսնում եք, հարկերը փորձել եք։ Դատեվ ջան, քանի տարեկան ես հիմա դու։ 20 տարեկան։ Իսկ ինքդ մտածում ես ընտանիք կազմելու մասին, դու ստեղծելու են երազանքի ընտանիքը, որը ցավոք սրտի քո դեպքում չեղավ, դու չունեցար։ Դու լինես սիրող մայր, սիրող կին, հոգատար քո երեխաների, ամուսնու, ընտանիքի անդամների հանդեպ։ Թե չես պատրաստվում։ Կա մի հատ տղա, որ շփվում ենք, դեռ առայժմ շփվում ենք իրար լավ ճանաչելու համար։ Չես տապում։ Չէ։ Տաթև ջան, գուցե 20 տարի, տեսեք, սա էլ է շատ կարևոր։ Նորմալ է, երբ մարդը շփվում է, պետք է իրար ճանաչեն, նոր հետո որոշեն արդյոք կենցաղ կիսեն թե ոչ։ Տեսեք, ջան, երկու քույրեր են եւ ինչքան տարբեր։ Ահա մի հատ տղա էլ քրոջ կյանքում է եղել, պարզապես հայրիկի հետ չի կիսի։ Կարող էր գնալ տղայի հետ, բայց ոչ այս ձև։ Դիկին Հովանեսյան, հիշում եք։ Շատ լավ աղջիկ ես դու, Տաթև ջան, ապրես։ Դիկին Հովանեսյան, հիշում եք, քիչ առաջ մենք այստեղ քննարկեցինք հենց կնոջ ներկայությունը այդ ընտանիքում, նոր մեր հյուրը նույնպես ակնարկեց, որ կուզենար, որ իր հայրիկի կողքին կին լիներ։ Եվ մենք հիմա չենք կարող ասել, արդյոք որ կին լիներ շատ ավելի լավ կլիներ, թե ավելի վատ կլիներ։ Հենց դա էի նոր ասում, որ աղջիկ երեխաները, նրանք կնոջ մոր կարիք ունեն, ինչքան էլ հայրը հոգատար լինի։ Այո, այո, դա համոզելով չէ, թող լիներ։ Բա եթե չար խորտ մարդ մայր գար, հետո ինչ անի։ Այո, հենց այդ։ Այդ դրանից է վախեցել պարոն Գագիկը։ Այո, ես դիկին զինայի հետ համաձայն եմ, որովհետև հենց դա է եղել խնդիրը, թե ինչ անընդհատ մտավախություն, տեսեք, մեծ աղջիկը հայրը մտավախություն ա ունեցել, որ նորմալ կին չի կարա անդրել։ Այո, ինչու՞։ Որովհետև անգամ աղջիկը, երբ որ քեզանից է ծնվում, պարզվում է, որ լինում է դեպքեր, որ իրան աննորմալ է դրսևորում։ Մարդը, մարդը հարստություն չի ունեցել, խեղճ պայմաններում ապրի, երեխաների հոգսով ծանրաբեռնվա, ճնշված, ոչ լրիվ առողջ, ինչ կին կգար այդ հարցը։ Իսկ ձեզ կրթություն տվել է հայրիկը։ Այո, ես սովորել եմ խնամքի կենտրոնում, այնտեղ մնում էի, այնտեղ մոտիկ դպրոց կար, այնտեղ էի գնում սովորում, մինչև 9-րդ դասան սովորեցի, հետո ավարտեցի ու 3 տարի արդեն ավագ դպրոց եմ գնացել։ Ինչպես պարոն Գագիկը կարողացավ նույն ընտանիքում Տաթևի նման աղջիկ դաստիարակել եւ դաստիարակել մի մարդու, ով չհամապատասխանեց այն հայացքներին, որը պարոն Գագիկը ուներ։ Մենք կլսենք պատմության մյուս կողմը դադարից հետո եւ ոչ միայն դա։ Ավտովթարի դեպքում խուճապի մատնվելու փոխարեն դիմեք իրավաբան Արման Գրիգորյանին։ Փորձառություն, գործի բազմակողմանի իմացություն, բազմաթիվ շահած գործեր։ Իրավաբան Արման Գրիգորյան 818-666-4529։ Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը կիսաբաց լուսամուտներից ներս ու դուրս։
58-ամյա Գագիկն այսօր ապրում է երկու մեծացրած դուստրերից ընդամենը մեկի հետ։ Մյուսի հետ նա ունեցավ խնդիր և վերջինս որոշեց դուրս գալ տանից, թողնելով քրոջն ու հորը։ Սա կիսաբաց լուսամուտներն է, մենք վերադառնում ենք տաղավար շարունակելու համար լսել այս պատմության մանրամասները։ Վերջին անգամ երբ եք տեսել, լսել ձեր աղջկա, ձեր քրոջ մասին։ Ես ընդհանրապես չեմ տեսել։ Գնալուց հետո չեք հանդիպել, չեք էլ խոսել։ Դուք պարոն Գագիկ։ Չէ։ Մենք գտել ենք Անուշին լսելու համար ճշմարտության իր կողմը, ինչ է տեղի ունեցել, ինչու է նա այդպիսի որոշում կայացրել։ Անուշը որոշեց մեզ հետ հեռախոսազանգ ունենալ։ Տեսեք, թե ինչ էինք քննարկում զանգի ժամանակ։ Երբ որ ես 18 տարեկան էի, ինքը կին ուներ երկրորդ, իմ մոր մահից հետո ես չեմ կարող արդարպես ուրանալ, իմ հայրը համեզ երկու տարի պահելա, մեծացրելա և մեզ համար ճաշա եփել, մենք երկու աղջիկ ենք եղել։ Բայց իր երկրորդ կինը երբ որ եկավ, ինքը բավականին երկար ժամանակ չկարողացավ երեխա ունենալ ու տրամադրվեց, սկսեց ամեն ինչ տակուն վրա անել, ես էլ չէի հասկանում ինչի։ Անընդհատ իմ ու հորս հարաբերությունները լարում էր, ես ուսանող էի ու միաժամանակ աշխատում էի, որովհետև հայրիկս վիրահատության կարիք ուներ ու ինքը երկար ժամանակ չէր աշխատում, բնականաբար պետք է որևէ գործ գտնեի, որպեսզի կարողանայի տան հոգսերը հոգալ։ Համդայակ էի աշխատում, որովհետև դեռ 18-ից չէր լրացել ու ոչ մի պետական տեղ չէի կարող աշխատել և սովորում էի։ Հետո երբ որ արդեն 18-ից լրացավ, սկսեցի աշխատել Խանթում որպես վաճառողուհի։ Իսկ իր կինը ինձ ասում էր, որ պետք է քո աշխատաբարձը բերես 10-ից, իսկ ես նորմալ բացատրում էի, որ ես ընդամենը 18 տարեկան եմ, ես դուրս եմ գալիս, ես աշխատում եմ, գոնե իմ աշխատաբարձից կարամ որևէ բան ինձ առնեմ, որ ես դրսում ունենամ պատշաճ տեսք։ Երբ որ ես սկսեցի աշխատել, նման պահանջներ ի հայտ եկան, իր կինը ամիսը 7-8 անգամ բաժանվում է, գնում է հետագալի, գնում է հետագալի։ Elevated Living Realty, անշարժ գույք գնելն այսուհետ հնարավոր է դարձնել հաճելի, թակելով ընդամենը մեկ դուռ։ 15 տարվա աշխատանքային փորձ ունեցող մասնագետները կօգնեն գտնելու անշարժ գույքը և ձևակերպելու այն։ Իդեպ, նոտարական բոլոր ծառայությունները ևս կատարվում են տեղում։ Թակելով մեր դուռը, դուք կբացեք երազանքների ձեր տան դուռը Elevated Living Realty։ Հետաքրքիր շրջադարձ է տեղի ունենում այն ընտանիքի շուրջ, որի մասին մենք քիչ առաջ լսում էինք միայն գովեստի խոսքեր։ Պարոն Գագիկ, ով է եղել այդ կինը, որի մասին որոշեցիք լռել։ Իրավականից։ Եվ ինչի որոշեցիք չպատմել ինձ այդ մասին և մեզ բոլորիս։ Եվ Տաթևն էլ չի խոսում։ Տաթև ջան, ինչու։ Տաթևը իր հայրիկի կողմից է։ Ինչ կապ ունի դա։ Սուտ խոսելը հայրիկի կողմից է, բալիկ։ Ինքը լրել է, սուտ չի խոսում։ Սուտ խոսելու մասին։ Եկեք չմեղադրենք, փորձենք հասկանալ, գուցե պատճառներ կան։ Ինչի Տաթև որոշեցիր դու էլ հայրիկի այսպես գիծը շարունակել, ճշմարտությունը չասելու։ Ուղղակի չցանկացա։ Պարզապես թե հայրիկի հետ խորհրդակցել էիք ինչպես ներկայացնել իրականությունը։ Չէ՞։ Խորհրդակցել, ուղղակի չցանկացա։ Ձեր նկատմամբ քո հարաբերությունները ինչպիսին են եղել այդ կնոջ հետ։ Հիանալի։ Այսինքն խնդիրը եղել է միայն Անուշի հետ։ Այո։ Եվ նրա աշխատած գումարների։ Իր աշխատած գումարները ինքը ընդհանրապես տուն չէր բերում։ Մենք այդ խոսակցությունն է չենք ունեցել, որ քո աշխատած գումարը պետք է բերես տուն։ Ինքը օրը ամեն օր իր համար շորեր էր առնում։ Ամեն ինչ իր վրա էր ծախսում։ Անկամ տուն միաթ։ Եթե աղջիկը աշխատում է ինչ-որտեղ, պետք է 6 շորերով կամ ասենք գնար աշխատանքի չխնամված, բնականա պետք է ինքը շորել առներ, պետք է իրեն հագուստը իր ամեն ինչը տեղում լիներ։ Այ հիմա թե տեսնում եք պարոն Մուրադյան, թե Զարթեն ինչի համար, որտեղից նաև կարելի է ենթադրել։ Համաձայնվեք, որ Անուշը շատ ճիշտ էր խոսում ու շատ հասկանալի էր խոսում, շատ հանդարտ ձայնով, ու եթե պարզապես իր խոսքերից ենթադրենք, սա խելքը կորցրած մեկը չի, որ գնում անկերուների հետ գիշերները չի գալիս։ Ես կարող եմ սխալվել, գուցե սա օբյեկտիվ կարծիք չի, բայց առաջի տպավորությունը այդպիսին է։ Պարոն Գագիկ, այն կինը, ում մասին ակնարկում էր ձեր աղջիկը, ով տանից հեռացել է, ասաց, որ 7-8 անգամ ամսվա ընթացքում գնում գալիս էր։ Այդ կինը կա հիմա, թե դեռ գնում գալիս է։ Ոչ,
Չէ, մեզ չի գնում գալիս։ Նա երբ վերջնական գնաց։ Ես մի տարի առաջ։ Պատճառը ո՞րն էր։ Պատճառը չունենալը։ Այսինքն երեխա չունենալու մասին են խոսում։ Չէ, միջոցներ չունենալը։ Ապրակերպը։ Այսինքն ճիշտ եմ հասկանում, տեսեք, Անուշի ժամանակ նա շարունակում էր Անուշիջ պահանջել միջոցները, որը նա աշխատում։ Անուշին նա ոչ մի բան չի պահանջել։ Ստում էր ձեր աղջիկը։ Էս ստում է դա։ Որն է նրա շահը ստելու։ Ես չգիտեմ որն է, բայց մերը ոչ մի բան չի պահանջել։ Ես ասեմ, մի երկու անգամ ասել եմ, որ նա տուն ուկած հասպեր։ Պարոն Գագիկ, ամենայն հարգանքովս, այստեղ հաստացի, ես միայն նկատեցի, որ դուք եք ստում։ Իմանալով պատմության մանրամասները, ես ձեզ ամենայն հարգանքով հարցեր էի տալիս և ձեր հարցերին պատասխաններ ստանալով նորերն էի տալիս։ Դուք շարունակում էիք ձեր կարծիքով ներկայացնել են իրականությունը, որ մենք գուցե չենք էլ ճշտել։ Դուք չեմ ուզում ստել բառը օգտագործել, որովհետև չեմ սիրում դա։ Թաքցնել եկեք ասենք։ Դուք որոշեցիք ճշմարտությունը չպատմել ձեր կնոջ մասին, դուք լսեցիք, չպատմելով ճշմարտություն, դուք լսեցիք շատ գովեստի խոսքեր ձեր հասցեին ասված, ու դա ձեզ դուր եկավ, ոնց հասկանում եմ։ Բնականաբար ձեզ դուր չէր գալու գուցե այն հանգամանքը, որ դուք պատմեիք, բայց դա կլիներ ճշմարտությունը, որ դուք որոշել եք ամուսնանալ, այլ կին եք բերել, որը դժգոհ է եղել ձեր ֆինանսական կարգավիճակից։ Այսինքն ամեն դեպքում դուք կնոջ կարիք ունեցել եք, այսինքն այն, որ դուք ասում եք այդ կարիքը չեմ ունեցել, դուրը կգա եւ պարոն Դավթյանը կգովերքի, որովհետեւ պարոն Դավթյանը ի սկզբանե ասում է, որ պետք է անպայման կին լինի։ Պարոն Դավթյան, խնդրեմ, օրինակը կա, կինը կա եւ պարզվում է կինը ոչ միայն օգնել է, այլ նաեւ վնասել է, եւ պարզվում է, որ կինը կնոջ պատճառով այսօր աղջիկը դա պարոն Խոշուտյան, դա միայն կարծիք է դերվես, դա մենք որպես իրականություն դա չներկայացնենք, ամեն դեպքում փաստը փաստ է, որ այդ մարդը ի սկզբանե երբ որ թաքցրեց իր երկրորդ կնոջ ներկայությունը, այնուհանդերձ նաև պարզվեց, որ իսկապես տղամարդ է, տվյալ դեպքում այս պարագայում նույնպես փնտրել է կին կողակից, եւ ինչպես բոլոր իմ կարծիքով շատ տղամարդիկ առանց կնոջ չեն կարողանում, այլ հարց է, թե կինը հետագայում ինչ վարք է դրսևորել։ Մեզ չէ հետաքրքրում է տղամարդու անձնական կյանքը, մեզ հետաքրքրում է այն, որ թե այդ եկող կնոջից ինչ պատճառը հետևանքային իրադարձություններ կարող են տեղի ունենալ։ Եթե այդ կնոջ հետ քո հարաբերություններն այդքան ջերմ են եղել, նա բաժանվել է ի վերջո հայրիկից հետ։ Հեռանալուց հետո երբևէ նա հետաքրքրվել է քո որպիսությամբ։ Ես քանի որ հեռախոս չունեմ, պապանը շատ հաճախ տունը չի եղել, կապ չի եղել, չեմ կարեցել խոսամ։ Իսկ ինչքան ժամանակ է կանգնած։ Շատ տարօրինակ է, դու այս պահի դրությամբ ունես հեռախոս, առնվազն այն հեռախոսը, որով մեր խմբագրության անդամները ձեր թեման պատրաստելու ժամանակ շփվել են քեզ հետ։ Այդ հայրիկիս համարն է։ Չէ, հայրիկի հետ շփվել են երկրորդ համարով, Տաթև ջան։ Հայրիկս երկու համար ունի։ Ահա։ Եվ երկու համարն էլ իր մոտ է պահում, մեկը չի տալիս քեզ։ Չէ, ես հեռախոս չունեմ, ոնց տա։ Իսկ այդ տղայի հետ, որի հետ ապագա էս պատկերացում, ինչպես եք շփվում։ Հարևանի հեռախոսով։ Քանի որ հարևաններից խոսք գնաց, եկեք լսենք, թե ինչ էին հարևանները պատմում։ Անցյալ տարի ամուսնացել, մի քանի ամիս մնացել է, հետ ա եկել։ Էս տան աղջիկն էր։ Ինքն ա եկել հետ, իմ կարծիքով։ Դե քես ունասմա, ես չեմ ուղարկել հորոտուն, ինքն ա գնացել, թող ինքն է գա։ Բաժանված աղջիկ էլ ունի, եթե կաս տուն նա ճահել երեխայա, տեղը հարմար չէ, այն էլ հետը տանջվում ա, գոմերը գնում են հերո աղջիկ, ուրիշ ձեռի տակ աշխատա։ Բյութի ֆաբրիկն արվեստանոց է, գեղեցկություն ստեղծելու արվեստանոց։ Միջազգային ճանաչում ունեցող Աշխեն Կոստանդյանն ու իր թիմը գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Բյութի ֆաբրիկում առօրյան վերածում են գեղեցկության։ Դիմահարդարում ու վարսահարդարում, որին գնահատական կտան ոչ միայն ձեզ հանդիպողներն, այլև ոլորտի ամենախիստ մասնագետները։ Բյութի ֆաբրիկ։ Բոլոր դեպքերում Տաթև ջան, քո կարգավիճակն էլ այդքան էլ պարզ չի։ Ես ճիշտ հասկացա, որ Տաթևը ամուսնացած է եղել։ Հիմք, եթե ընդունենք հարևանի խոսքը, ապա եթե վերադարձել։ Տաթև ջան, կմեկնաբանեք ժամանակը։ Հա, ամուսնացած եմ եղել, նամիս մնացել եմ, ու ես եմ իմ կամքով հետ եկել, որովհետև
հարցեր կային անձնական։ Ես դրան դեռ կանրադառնամ։ Արի, խնդրում եմ հասկանանք, դա ինչի որոշեցիր թաքցնել, Տաթև ջան։ Չէի ուզում ընդհանրապես իրանց հիշեի, իրանց մասին խոսայի, ովհետև վատ տպավորություններ կան էլի։ Ինչ տպավորություններ էին, որ այդքան ցավացնող են։ Անձնական հարցեր, չեմ կարող բոլորի մոտ ասել։ Դա ձեր եւ ձեր ամուսնու միջև է եղել, թե նրա ընտանիքի անդամների։ Ես 9 ամիս այնտեղ ապրել եմ ու կներեք, միջև մի մաքուր եմ։ Ա, պարոն Մուրադյան, հասարակության մեջ այդ նորից այդ կարծրատիպերին ենք մենք առնչում, երբ որ փորձում է երիտասարդ կինը թաքցնել իրականությունը, որովհետև նույն ինքը վախեր ունի հասարակությունից, որ իրան չեն ընդունի, կա իր վարքի մասին վատ կխոսեն։ Իրականում դուք չեն նկատեցիք, աղջիկը ակնարկեց, որ ինքը կին չի։ Նա պարզորոշ ասեցի, ես հետը 9 ամիս ապրել եմ, բայց աղջիկը դերևս կին չի, ճիշտ է, մտածողությունը կանացի է, բայց ֆիզիկապես ինքը կին չի։ Ես ոնց եք դուք ամեն ինչը հավատում, չէ՞։ Չենք հավատում, ասում ենք այն, ինչ որ աղջիկը ասեց։ Ես կարող եմ ամեն ինչ ասել եւ թաքցնել։ Հարցին փորձել եք լուծում տալ մասնագետների օգնությամբ, թե դուք սպասում էիք, որ ձեր կողակիցը տղամարդ է դառնալու։ Ինչ էիք 9 ամիսների ընթացքում սպասում, ինչին։ Ես գնացել եմ, ստուգվել եմ, բժիշկն ա ինձ ասել։ Ահա։ Ես որ իմացա միջև մի մաքուր եմ, ասեցի հիմա չկա էլ մնալու, եթե 9 ամիս մնացել եմ ու միջև։ Սեռական կյանքով չեք ապրել ձեր ամուսնու հետ։ Ապրել ենք, բայց չի կարեցել, չգիտեմ։ Այսինքն եթե դուք չեք հղիացել, դուք մտածում եք, որ դուք մաքուր եք։ Ես դուք գիտեք որ հղիանալուց են մաքրվում, հղիանալու ժամանակ են մաքրվում։ Ես գիտեք, չէ, տեսեք, բացարձակ պարտադիր չի սեռական հարաբերություն ունենալուց հետո զրկվել, այդպես էլ է պատահում։ Ես հասկացա ինչ եք խոսում, բժիշկը ասել է որ դուք դեռ գույս եք, հա։ Պարտադիր չի, այդպես էլ է պատահում, որ սեռական հարաբերությունից հետո կինը գույս է մնում եւ միայն երեխա ծննդաբերելուց հետո նոր դառնում է կին։ Գիտեք ինչ հարգելիներ, միչեւ իրեն սեռական կարգավիճակը որոշելու, խնդրում եմ ձեզ, մի վարկյան սթափվենք մենք ինձ ադա վերաբերում հատկապես, որ այս տաղավարից մենք այնքան բազմատիպի խնդիրներ ենք լուծել եւ հղում եմ եւ ձեզ հարգելի հյուրեր եւ նրանց ովքեր հետագայում ապագայում պետք է այստեղ լինեն, մի խափեք մեզ, մենք շատ վատ կարգավիճակում ենք գտնվում, ես սպասում եմ որ այստեղից մի դրական բան հնչի, որ ես կարչեմ այդ դրականից եւ գնամ առաջ ապրեմ, իսկ դուք ձեր ստերով մեզ գցում եք ծայրահեղ վիճակի մեջ։ Այդ տեսակետից ամեն անհանգստացնող բանը այստեղ այն է, որ երկու քույրիկները իրար հետ կապ չունեն եւ կարծեք թե Տաթև ջան, դա ձեր ընտրությունն է։ Դուք որ ուզենայիք ձեր քույրիկին չէիք գտնի, չէիք խոսի իր հետ կամ ընտանիքում, երբ որ տեսա քույրիկը նեղված է, ինքն է արդար, ինքն է մեղավոր, հայրիկն է արդար կամ դուք չէիք կարող ձեր քույրիկին աջակից լինեք, դա ձեր քույրն է։ Ինչ որ մի բան սխալացած։ Տեսեք, մի վարկյա, պարոն Գագիկ, դուք չհարցրեցիք, երբ որ ձեր աղջիկը ինքնուրույն որոշում կայացրեց 9 ամիս ապրելուց հետո այդ տղամարդու հետ վերադառնալ ձեր տուն, այն չքավորության մեջ ապրելու, որում դուք ապրում էիք, որտեղից նա գնացել էր։ Այո։ Չհասկացաք ինչ է եղել, ինչն է պատճառ հանդիսացել դրա, որ աղջիկը նման որոշում է կայացրել։ Աղջիկը որոշեց Ձոր ապրել է 7 ամիս։ Ինն ամիս։ Ինքը չուզեց մնալ, ասա որ ինչ որ խնդիրներ կա։ Տեսեք, դու հիմա ես այնուամենայնիվ գիտեմ պատմության մանրամասները, ճիշտ է, ձեր կողքի փողոցում են ապրել։ Հերու չէիք գնացել, Տաթև ջան։ Այո։ Այդ ամիսների ընթացքում դուք տեղյակ չէիք խնդիրներից։ Տեղյակ չէի, ոնց է ցավ չեմ եղել։ Ձեր կինը այդ ժամանակ կար, ճիշտ է։ Այո։ Ձեր մայրիկի, խորտ մայրիկի հետ էլ չէի կիսվում խնդիրների մասին, նա էլ ձեզ չեր ուղղորդում։ Չէ, ոչ մեկի չեմ ասել, որովհետև կիսուս ամեն ինչին խոսում էր։ Թեկու շաքարավազին կպնում էի, խոսում էր, կոֆեին կպնում էի, խոսում էր։ Այսինքն ձեզ հետ վատ են վարվել, հա։ Վատ են ձեզ հետ վարվել, ձեր ամուսինը ձեզ հետ վատ էր վարվում, որովհետև ձեզ բռնի են ի դեպ ամուսնացրել այդ տղայի հետ, ով է որոշել որ դուք ամուսնանալու եք նրա հետ, էլի ձեր որոշումներ։ Հա, առանց մտածելու, առանց հասկանալու գնացել եք։ Հիմա հարևանությամբ եք շարունակում ապրել, հանդիպում եք իրար դրսում գուցե։ Չէ, պարզապես չեք էլ տեսնում։ Մենք որոշեցինք հանդիպել, գիտեք ձեր նախկին
ամուսնու հետ, նրան էլ լսելու համար, ոնց հասկանում եմ դա ձեր դեմքի արտահայտությունը տեսնելով ձեզ դա դուր չի գալիս, որ նրան էլ ենք լսել։ Լսել ենք ու ձեզ էլ իհարկե ներկայացնելու ենք դա, դաթարից հետո, հեռու մի գնացեք։ Ավտովթարի մեջ եք հայտնվել, անհանգստանալու կարիք չկա, պարզապես հիշեք այս հեռախոսահամարը 818-666-45-29 և իրավաբան Արման Գրիգորյանը իր տարիների փորձառությամբ կգա օգնության 818-666-45-29։ Այս երեկոյի ընթացքում մենք սկզբից իմացանք այն մասին, որ 58 տարեկան Գագիկը մենակ է մեծացրել աղջիկներին, երբեք երկրորդ կնոջ անհրաժեշտություն չի ունեցել, բայց երկրորդ հատվածում ծրագրի մենք արդեն պարզեցինք, որ կինը եղել է, խանգարել է և Եվերի մասին մենք շարունակում ենք խոսել երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։ Տաթև, մինչև դաթար գնալը ես ձեզ արդեն տեղյակ պայեցի այն մասին, որ ձեր նախկին ամուսինը զրույց է ունեցել մեզ հետ, մենք հանդիպել ենք նրա հետ, ահա այսպիսին էին նրա պատասխանները մեր հարցերին։ Ես տատվին միան մեր գյուղն եկել, իրան երկրորդ տարում կմնային Վանաձորում, եկա մեր գյուղը տեսա Հավանա ուզի, գնաց երկու անգամ խոսեցրի, հետո է ուզի, պատճառը հերման է, հետո իրա խորտները բան արա, իրա խորտները, համի էլ կիլովագան նշան։ Անձի կսեր, որա բանը, գնանք առանձին մնանք, առանձին տուն մնանք, իրան իանստունը, կսեր մորս, պահեի մորս, աշխատի մերոնց, ոգնի իրա մերը խորտ է, հեսա հազիվ ընդի գա աշխատեի, պահե, են մանը թողենց, ինկա իանստուն մնած, սա վեսք ու մամայի, թե չեմ կարա, սա վանձի առանձին, տեղտար առանձին մնանք, կամ է Ռուսաստան գնա, պատճառը հետի գա եղե։ Սնացինում չի եգ էլ, դանա գարած մեջքուն է, խանճարը ձեռը մեջքուն է, մորս ասել է տղուտ կսպանը, բա հերը սա ուզողի գա, էլ չգնաց, ինքը եթե գա ինձ միանա, ես կյանք կնտունը, մենակ իրա խորտ, մերը չխարում, կնգաս նշանվին ինգը համի, նշանենք, կիրովականի նշանենք, ես ապրել եմ հետը 7 ամուն, կսեր մինչ է մերը չոքնեք, երեխը չեմ բերում, կսեր իմ ձեռը սա երեխը բերում, ուրա նշանված էլի բարժնված է, տված դույրի գիրում, ջումին է, վարձովը մնա կիրովակը, հրոչե չի շպի, որա իրա քուրը քենի սխեր ունի, ինքը չունի, ինքը փոխմոր խերպով է։ Elevated Living Realty. Մեր 15 տարվա փորձը կօգնի ձեզ բացել երազանքների տանդուրը։ Փորձառու մասնագետները կգտնեն տունը և կձևակերպեն լոնը շուկայում լավագույն պայմաններով։ Նոտարական բոլոր ծառայությունները ևս կատարվում են տեղում։ Elevated Living Realty. Մեր մասնագետները կտրամադրեն նաև խորհրդատվություն թաքսերի ձևակերպման հարցում։ Թակելով մեր դուրը, դուք կբացեք ձեր երազանքների տանդուրը։ Elevated Living Realty. Պարոն Դավթյան, տեսնում եք, որ այս իրադարձություններում կրկին երևում են խորթ մորականջները հետևում։ Եվ տեսնում եք, որ կնոջը միայն իր խոսքերով ասել, իսկ ընդհանրապես առհասարակ, բացի այս հաղորդումից, ընդհանրապես պետք չէ միշտ մեդալի մի կողմը նայել, եւ բավարար է, որպեսզի մեկ անգամ ստեն եւ այդ ստերի շարունակականության ծայրը չի երևում։ Եվ գիտեք ամենահետաքրքիրը որն է։ Պարոն Դավթյանը չի, խնդիրն այնտեղ է։ Ամենահետաքրքիրը կանում է նրանում, որ ընդհանրապես առհասարակ աղջիկների մոտ կա այդ տղաներին մեղադրելու հակումը, որ իրենք իրենց արդարացնեն։ Ասեք, այս տղան, որպես երիտասարդ տղամարդ, որպես այս աղջկա ամուսին, մենակ ճիշտ ասեք, ինչ որ հարմար է ձեզ թվում։ Տիկին Թորոսյան, դա ինքը աղջիկը պետք է որոշեր, ինձ հարմար է, թե հարմար չէ, ուտապես չէ տակերպրում։ Հիմա աղջիկը բոլորն էլ սխալվելու կարիք ունեն, բոլորն էլ սխալվելու միջոցով են փոր ձեռք բերում, առանց սխալի չկա փոր։ Այսինքն 7 ամիս նյութականացված լինի, պահանջի ընտանիքին պահել, նյութից երևաց, որ տղան հարմար չի, դատերին ինչպես հասկացած։ Շատ պարզ է։ Իսկ Տիկին Թորոսյան, ինչ գիտեք, երկրորդ տարբերակն է հարմար, իդեպ երկրորդ տղամարդը ձեր ներկայիս, ում հետ պատրաստվում եք կյանքը կապել, գիտի այս տղայի մասին և ձեր առաջին ամուսնության։ Այո, գիտի, ինքն էլ ամուսնացած բաժանված, ահա, բայց դա մեզ չի խանգարում, որ շփվենք ու… Ես հուսով եմ, գոնե այդ առումով դուք երջանիկ կլինեք, բայց եկեք ևս մեկ գործող անձի վերադառնանք այս երեկոյի ընթացքում։ Մենք զրույցը շարունակեցինք Անուշի հետ ձեր քրոջ։
եւ հաճելի չէր լսել այն ամենը, ինչ լսեցինք։ Ես ոչ մեկի հետ կապ չունեմ, առհասարակ չեմ շփվում, որովհետև իմ հայրը դեռ 18 թվականին ընտրեց, որ իր կնոջ կողքին լինի ու ինձ դուրս հանեց, ես այդպես էլ թողել եմ։ Ու ես իրան ասել եմ, եթե դու ինձ համարում ես, որ ես քո ընտանիքը քանդում եմ, չնայած նրան, որ ես քո ընտանիքի մի մասն եմ, ուրեմն ես կգնամ ինձ համար առանձին կապրեմ, կստեղծեմ իմ անկյունը, կունենամ իմ ընտանիքը։ Չեմ բողոքում, հա կարողա զգում եմ իր ապակասը, չեմ թաքցնի, բայց եթե ինքը ընտրել է այդպես, ուրեմն թող լինի այդպես ընդհանրապես, դաժե եթե ինքն իմ կարիք ունենում է, թող չհիշի ինձ, որովհետև ես խաչ եմ քաշել ու ամենամեծ մեղավորներից ինքն է, որ այսօր իմ մայրն իմ կողքը չի, որովհետև ինքն իմ մոր կյանքը դժողք էր սարքել ուղակի։ Ոչ սեր տվեց, ոչ երջանկություն տվեց, անընդհատ կռիվ, իմ մայրը իրոք շատ համեստ էր, ահա որ համեստ նվիրված իր ընտանիքին ու չեն պատկերացնում, թե իմ հայրը ինչ աստիճանի է հասցրել իրան, ես իր մահը ինքնասպանություն եմ համարում, որովհետև ինքը լավ գիտեր, որ եթե ինքը իր դեղերը չխմի, ինքը կմահանա, ու ինքը չէր խմում իր դեղերը, ու տանում էր ու թափում էր իր դեղերը։ Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգնությամբ։ Բյութի ֆաբրիկի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում եւ թե Երևանում գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես կարող եի թվարկել Բյութի ֆաբրիկի բոլոր առավելությունները, բայց ես դա չեմ անի, պարզապես այցելեք ու ինքներդ համոզվեք։ Իդեպ Բյութի ֆաբրիկում անց են կացվում նաեւ մեյքափի դասընթացներ։ Բյութի ֆաբրիկ գեղեցկությունը սահմաններ ունի եւ այդ սահմաններ գծողը հենց դու ես։ Ես կարծում եմ սա վիրավորվածության դրսևորումներ են, որովհետև եթե մաթեմատիկական աշխիկը քանի տարեկան է։ Այս շատ ճիշտ հարց է բարձրացրել։ 4-5 տարեկանի մասին է խոսքը։ Ես դեռ ինչ-որ թյուրիմացում կա։ Այս աշխիկը, որ խոսում է Անուշը, քանի տարեկան էր, երբ որ մայրը մահացավ։ Մենք այստեղ ճիշտ խոսք չենք։ Քանի տարեկանում եք կործրել Տաթև ջան ձեր մայրիկին։ Հիմա գուցե վերջին րոպեներն են մեր եթերի, գուցե ձեզանից վերջապես մի ճշմարիտ բան լսենք, այլ ոչ այնինչ պայմանավորվել է իք հայրիկի հետ։ Ես որոշում եմ ինքը 5, 6 կամ 7 տարեկան կլիներ։ Ձեր մայրը որ թվականին է մահացել։ Եթե ինքը 7 տարեկան էր, դուք 5 էիք, ո՞նց կարա քիշեք։ Դե հենց դրա մասին է խոսքը գնում, այսինքն երբ որ մենք նոր լրացեցինք հերախոսազրույցը իր քրոջ, նա հստակ մեղադրանքներ հնչեցրեց իջ հայրիկի հասցեին, որը կներեք էլի 5-6 տարեկան երեխան ոնց կարող է նշել, հիշել, այ չէ, մի ասեմ այլ բան, եթե լավ հիշում եք իմ հարցին ի պատասխան, պարոն Դավթյան, ուրեմն տեսեք, ինձ թույլ չի տա պարոն Մեհրաբյանը սխալվել, ես ուրախ եմ, որ դուք ձեր 6 տարեկանը չեք հիշում, բայց հոգեբանության մեջ մի առանձնահատկություն կա, որքան դաժան են տարիներն, այնքան ցավոք սրտի հիշողության մեջ դրանք դաջված են մնում։ Պարոն, երբ որ քույրը 6 էր, ինքը ավելի փոքր էր, դրա մասին ախոսք։ Տեսեք, պարոն Դավթյան, ես մի փոքր մի ուղակի կարճ պատասխան եմ, ոնց է լինում։ Վերլուծությունը միգուցե մեծի վերլուծություն է։ Ինքը ինչ պարտադ իր դա հիմա իր 7 տարեկանի վերլուծությունն է։ Ինքը այս տարիքում վերլուծել է իր 7 տարեկանի տպավորությունները ընդամենը։ Ես Տաթևի համար եմ ասում։ Ես Տաթև ասում եմ, ես հիշում եմ, որ քույրիկս 7 տարեկան էր։ Ինքը ոնց պետք է հիշի այդ բանը։ Դե ոչինչ չի կարող հիշել։ Տաթև արդեն ցույց տվեց։ Լավ, ընկերներ, ոչ բոլոր 5 տարեկաններն են հիշում այն, ինչ դուք հիշում եք ձեր 5 տարեկանից։ Եկեք դրա վրա կանգնենք։ Եվ շատ ուրախ եմ, որ բոլորը ձեր 5 տարեկաններում շատ ավելի երջանիկ եք եղել, քան այս մարդիկ, որոնք դժբախտ լինելուց է վստահ, որ որոշել են սուտ խոսել կամ ճիշտը չպատմել, ու դուք նույնիսկ իմ հորդորներից հետո, որ ունեիք այդ հնարավորությունը անելու, դուք որոշեցիք այնուամենայնիվ չխոսել ճշմարտությունը, Տաթև գլխավորապես ձեզ եմ ասում, դուք եք որոշում անել այնպես, ինչպես անում եք։ Դուք եք ուզում այդպիսի տպավորություն թողնել, որովհետև իրականությունը բացարձակ այն չէ, ինչ որ դուք ուզում եք ներկայացնել։ Սա ասում եմ որպես կողքից կարծիք եւ խնդրում եմ չընկալել որպես մեղադրանք կամ առավել եւս ձեր անձը ցածրացնելու ինչ որ մի փորձ։ Խնդրում եմ Տաթև, գոնե հիմա անկեղծացեք, ձեր հայրն է ձեր քրոջը դուրս հանել տնից։ Ոչ, ես այդ ժամանակ տանը մենակ եմ եղել, ինքը եկավ առանց ոչ մի բան ասելու։ Ախր հարցը այդ պահին չի վերաբերվում։ Այդ պահին ի՞նչ է ստեղծել մթնոլորտ, որ ձեր քույրը գնա այդ քայլին։ Երբ որ դուք հյուրասենյակում մենակ նստած էիք,
խորտ մայրիկի հետ միասին դու կարել եք ամտանել։ Մեղմելու է, եթե դուք իմանաք ժամը քանիսին է դուրս արել կամ քանիսին է ներս մտցրել։ Տաթև ջան, ձեր մյուս այդ ապագա ընկերոջ նկար անպայման ցույց կտաք Տիկին Թորոսյանին, միգուցե ինքը ձեզ ասի հարմար է թե հարմար չի։ Ժողովուրդ իրականում ձեզանից ոչ մեկ չի մտածում, որ խորքային իմաստով այս տղամարդու կատարած քայլերի պատճառով ընտանիքը ամբողջությամբ կազմակերպվել է։ Ընտանիքը աղջիկները դարձել են պանդուկ։ Վճիրը կայացեցիք, որ իրականում շտվեցիք, մարդու մեղադրեցիք ամբողջությամբ։ Կներեք, այդպես չի կարող, նա կարող է ձեր ասած ուղղակի վարկած լինել։ Ես ասեմ ավելին, երբ որ իհարկե ես համաձայն եմ, ես բավականին չեմ վիճում հոկեբաների հետ, որ կարող է 5 տարեկան անգամ 4 տարեկան երեխայի մոտ հետապնդել։ Ոստի 7 տարեկանի մասն է, պարոն դասյան։ 7, ես ավելի եմ հետ գնում, բայց դա չի նշանակում, որ կարող ես ամբողջությամբ իրենց կյանքը վերլուծես եւ այդ բռնության մասին ասես, որովհետեւ 18 տարեկանում երբ որ երեխան դուրս է գնացել, այն թե հայրն է հանել, թե ինքն է որոշել, թե կյանքից դրտված, թե խոսքը, դա չի նշանակում։ Անուշի խոսքից հետո միայն դուք եք խոսել։ Անուշի խոսքից հետո ինչ որ ինչ կոմենտ որ արել եք, մենակ դուք եք արել։ Ես էլ եմ արել։ Եվ մեզանից ոչ մեկ չի ասել, Անուշը ճիշտ է ասում, թե սխալ է ասում։ Մենք չենք էլ քննադատել Անուշի արարքները։ Հարգելի փորձագետներ, այո, Անուշը կողնորոշված է։ Ինձ զարմացրեց մի բան Անուշի վերլուծության մեջ, որ եթե դուք վիրավորված եք Անուշ ձեր հոր պահվածքից, որը գալիս է նաև խորթ մորից, ապա ո՞րն էր պատճառը, որ այդ արանքում դուք կորցրեցիք քրոջ հետ հարաբերությունները։ Ինչու դուք չփորձեցիք, եթե դուք կարծում էիք, որ այնտեղ այն պայմանները չեն, որոնք ձեզ համար բավարար են, ինչու չփորձեցիք դեպի ավելի լավ պայմաններ տանել նաև քույրիկին։ Պան Գագիկ, ակնարկ արեցիք, բայց դա այնուամենայնիվ ինձ, որը ով բարեգործությամբ է զբաղվում եւ կառավարում է նման կառույց, ականջս ծակեց։ Դուք տունը, որը ստացել եք 1 տարի առաջ, մենք տեսել ենք։ Բավական լավ պայմաններ են, ամեն ինչ շատ ավելի լավ է, քան գերակշռող մեծամասնության մոտ մարդկանց, ովքեր մուտք են գործում այս տաղավարտ։ Բայց դուք կրկին ասեցիք, որ տունը փուլ է գալիս, չգնահատելով այն, որ այդ տունը ձեզ նվիրել են պարզապես, ու այն վիճակում, որում, որ դուք վայելել եք այն 1 տարիների ընթացքում, ինչ եք կարողացել դուք տանը անել այդ 1-ը 2 դարձնելու համար։ Հիմա տեսնում եմ, որ դուք առողջական խնդիրներ ունեք։ Ոչ, ոչ, չեմ արել, որ հնարավորություն չեմ ունեցել։ Հիմա տեսնում եմ նաև, որ այո, ունեք օգտության կարիք։ Ասենք մենակ հողագործով եմ զբաղվել տունը։ Բայց պարոն Գագիկ, ձեզ դրեք այն մարդկանց տեղը, ումից օգնություն եք ակնկալում։ Դուք կօգնեիք այն մարդուն, իդեմս ձեզ, ով որոշեց լռել ամբողջ ճշմարտության մասին, որը տեղի է ունեցել, կամ ներկայացնել այն որոշակի լույսի ներքո, որն իրեն ավելի շահավետ պայմաններում է ներկայացնելու։ Սա ձեզ հարց եմ տալիս, որը մտածելու հուսով եմ առիթ կդառնա։ Տաթև, ես հուսով եմ, որ այստեղից դուրս գալուց հետո այն որոշումները, որը դուք արդեն կայացրել եք, ընտանիք ստեղծելու, երեխա ունենալու, այստեղից մի բան կտանեք, որ ճշմարտությունը շատ կարևոր բան է, նախ ձեզ համար, երկրորդն էլ այն երեխաների համար, որոնց դուք լույս աշխարհ եք բերելու ապագայում, որովհետև մենք չենք ուզում ապրել ներկայիս երկրում, մենք բոլորս ուզում ենք ապրել ավելի լավ երկրում, իսկ այդ լավ երկիրը կառուցելու են այդ թվում նաև ձեր երեխաները ապագայում։ Ես հուսով եմ դա հաշվի կառնեք։ Հարգելի հեռուստադիտող, եթե դուք կարծում եք, որ դուք ձեր օգնությամբ կարող եք Տաթևին եւ նրա հայրիկին պարոն Գագիկին օգտակար լինել, ապա մենք պատրաստ ենք դառնալու ձեր եւ նրանց միջև եղած կամուրջը։ Այսօրվա համար այսքանը, առողջ ու երջանիկ եղեք։ Կհանդիպենք, ցտեսություն։